Բարև ձեզ սիրելի հեռուստատեսներ, եթերում Arm Comedy-ն է եւ այսօր ուզում ենք հատուկ ողջույն ուղարկել Կոլորադո նահանգում բնակվող հայրին, ովքեր պարզվում է ոչ միայն կան, այլ նաեւ ակտիվ դիտում են մեր այս հաղորդումը։ Տեսնես ինչի։ Բացառված չի, որ դա կապված է վերջերս այնտեղ օրինականացված Մարիխուանայի հետ։ Ամեն դեպքում, hi guys, բայց տեսնես ինչ են Կոլորադոյում ապրում։ Չեմ կարա բոլոր հայրերի նման սուս-փուս գնան Կալիֆոռնիա։ Էդ ինչ դիտիզություն է։ Ես դատապարտում եմ դա։ Հա էլի դատապարտի, բայց կամաց դատապարտի վա, միսօր կարող է խնդրենք iPad բան բերեն հետները։ Էդ էլ կա։ Colorado, South Park, Legal Pot, very nice. Այս հաղորդման մեջ դիտեք, տեխնացուները միմյանց խնդրում են դուրս գալ ընտրապայքարից։ Անդրեաս Ղուկասյանը չնայած խաշի սեզոնի հացադուլ է հայտարարում։ Տագնապային ռեպորտաժ ինտելիգենցիայի մասնակցությամբ։ Բնակչությունը բողոքում է ցածրորակ ընտրակաշարքներից։ Օրվա հյուրը ՀԱԿ դիտորդական խմբի ներկայացուցիչ։ Լավ, սկսենք գլուխ հանել նախորդ օրերի նախընտրական զարգացումներից։ Եվս մեկ հոգի չի մասնակցում ընտրուսներին, Ռոբերտ Քոչարյանը տվեց մի հարցազրույց, որում բացատրեց, ինչու չի առաջադրվում նախագահական ընտրություններում։ Քոչարյանն իշխանության պայքարը երկու Ղարաբաղցիների երկու վաղեմի գործընկերների միջև համարում է անընդունելի։ Իրոք անընդունելի կլներ, Վերին Աշճանի անընդունելի։ Բա Արցախի բնակիչներն ինչ ասեն։ Իրենց մոտ անընդհատել ընտրություններին մի քանի Ղարաբաղցի է մասնակցում ու տիեզերքը կարծես կոլապսի չի ենթարկում դրանից։ Իդեպ տնտեսության համար լուրջ դրական գործոն կարող է հանդիսանալ երկաթուղային հաղորդակցության վերականգնումը Աբխազիայով, ինչը հնարավոր է դառնում Վրաստանում տեղի ունեցած փոփոխություններից հետո։ Այդպես մարդը չի առաջադրում ու նույնիսկ կողքից փոքրիկ ուշումներ է տալիս կառավարությանը 2-4 խաղացեք, ստեղ սենց դնում։ Այս սենցը պետք լինել, մեկը մյուսին օգնող, հասնող։ Գալո Սահակյանը բացատրեց բոլորին, թե ինչու է պետք ընտրել Սերժ Սարգսյանին։ Երբևիցե չենք ասում, որ մենք շատ լավ ենք, որովհետև շատ լավը հարաբերական իմաստ է, բայց մեզանից լավը չկա։ Հուսով եմ, սա Քարոզարշավի նոր կարգախոսը չի, մենք շատ լավը չենք, բայց մեզանից լավը չկա, որտեվ դեսա ընկճախտային աղնչում չինեմ։ Օրինակ մյուս 7 տեխնատները տենց բաներից չեն կաշկանդվում, կարծում են իրանք շատ էլ լավն են։ Միացյալ տեխնատու ձևավորումը ամենաշահեկան տարբերակը իմ առաջադրումն է։ Այսինքն ձեր կոչը ուղղված է մասնավորապես Բաղրատյանին եւ Ռաֆի Հովանեսյանին, որպեսզի ձեր կոչը ուղղված է բոլոր տեխնատներին, նաեւ Սերժ Սարգսյանին, որ հանի իր տեխնատությունն է պաշտպանի ինձ։ Նաեւ նրան է։ Ամենայն լրջությամբ մանավանդ որ ինքը հանրապետականից է, այսինքն ԱԻՄ-ից ծնված կազմակերպությունից։ Այո, անկախությունը ծնեց ԱԻՄ-ին, ԱԻՄ-ը ծնեց ՀՀԿ-ին, ՀՀԿ-ն ծնեց։ Սպասի, ՀՀԿ-ն դեռ մտածում է, դեռ շուտ է, հիմա ավելի շատ կարիերայի վրա է կենտրոնանում։ Լավ, մի տեսակ ինչու քաղաքավարի կուլտուրական ընտրություններ են ստացվում, իրար դեն չեն մրցում, իրար դիմում են, խնդրում են հանել տեխնատությունը, ես ինչ։ Հիմա փոստ կլինի, թե ինչ-որ մեկը դիմի Պարուր Հարիկյանին, խնդրի հանել տեխնատությունը։ Պարուր, հանիր տեխնատությունը։ Կանգնեմ քո բանաձևը, ես քեզնից լավ գիտեմ, մենք իրար հետ ենք արել։ Կանգնիր, կանգնեմ կողքդ։ Դե եթե տենց է, հիմա Արամ Հարությունյանին ուզում է դիմել ժողովուրդը։ Պարոն Հարությունյան, այլ տեխնատուներ, հերիք իրար դիմեք, ես արդեն խճճվեցի։ Անկեղծ ասած, ես էլ։ Բոլորը իրար առաջարկում են չմասնակցել, հետո էլ ասում են երկրում վախի մթնոլորտ է։ Ո՞վ ասում։ Հմայա Հովանեսյանն էլ իր սեփական վերլուծությունն ունի։ Ըստ նրա, նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ու ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ընտրություններին կարող էին չմասնակցել երկու դեպքում՝ կամ իշխանությունների հետ ինչ-որ պայմանավորվածություն են ձեռք բերել, կամ ահաբեկվել են, վախեցել։ Չորրորդ իշխանությունը խղճուկ մի հատ հարցազրույց, լավ ասելիք չունի։ Գուցե վախում է ասել։ Ձեզ պիտի մթնոլորտը ստեղծվել երկրում, ահու սարսափի վախի։ Վախի ահու սարսափի մթնոլորտի մասին հարցը ուղեցին հենց ԲՀԿ խոսնակ Տիգրան Ուրիխանյանին։ Տեսնենք ինչպես կմեկնաբանի։ Ինչպես է գնահատում այն հայտարարությունը, թե Հմայք Հովանեսյանի նախկուզեի սկսենք դրանից, թե Բարգավաճ Հայաստան ընտրություններին չառաջադրվելով սեփական տեխնատիվ Գագիկ Ծառուկյանով պաշտպանում է Սերժ Սարգսյանին։ Ում հայտարարությունը։ Հմայք Հովանեսյանի։ Ով է Հմայա Հովանեսյանը, այն որ մի պահ ակտիվ Բարգավաճի հետ էր, մարտին, ապրիլին, Հմայա Հովանեսյանը։ Հա։ Ուրիխանին բացելա, լավ, սպասենք ծիծաղի վերջացնի։ Այսինքն հումորով են դեմոտիվատորներին վերաբերվել, էլի թե չէ միանգամից դատի տալ, դատի տալ։ Չանալու է ծիծաղով ձեր եթերը։ Լավ, գուցե մասնակցենք մի փոքր առաջ, հետո կվերադառնանք։ Կրկին օգտագործենք մեր ժամանակի մեքենան եւ տեսնենք ինչպես է ընթանում նախընտրական պայքարը 2112 թվականին եւ ինչ տեխնատներ կան այնտեղ։
Ընտրություններին գրանցվել են 87 թեկնածուներ, որոնցից են 21 գործազուրկ, 3 մեղվաբույծ, 4 այկիդոիստ, 13 բլոգեր, 3 սերիալագետ, դա նոր գիտություն է, ձեր ժամանակ դեռ չի ստեղծվել, ինչպես նաև 2 խադավիկ և իհարկե Արամ Հարությունյանը։ Արամ Հարությունյանի անունը։ Ճիշտ է, հիմա տնից են քվյարկում, բայց ստիպում են այդ բոլորի գովազները նստենք տանը նայենք։ Դե լավ, մի քանի հատ էլ ավել գովազ դա, դիմացեք էլի։ Ստեղ ձեր իմացած գովազները չեն, ստեղ 5D գովազ դա։ Թեկնածուն հայտնվում է ձեր տանը ու այդ խոստումները ոնց որ իսկական լինեն, ասես տանը տեսնում ես ու ամենադաժանը, թեկնածուն քեզ պաչում է ու այդ պաչելը ոնց որ իսկական են, ասես զգում ես քո վրա մի տեսակ։ Ինչ լավ է, որ մենք չենք տեսնի, Սիրգի։ Դե ձեր համար կարող է լավ է, բայց մի քիչ առաջ ձեր թորներին տեսա, մի տեսակ ջղայնացած էին։ 99 տարի դեռ ունեք տղեկ մեզ հասնելու համար, խնդրում եմ մի բան արեք, փոխեք, փոխեք։ Կփոխենք Մհեր ջան, մի 5 տարուց անպայման կփոխենք։ Լավ, վերադառնանք Տիգրան Ուրիխանյանին։ Չէ, աչքիս էս թողարկման մեջ չհասցնենք։ Նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանը դիմեց կենտրոնական ընտրական հանձնաժողով, պահանջելով, որ իր մրցակից Սերժ Սարգսյանին ընտրապայքարից հանեն։ Լսի, բայց թույն միտք է, ոնց միջև հիմա ոչ մեկ չէր ֆայմել։ Ընտրողների հետ ինչ-որ հանդիպել, բան, դա միջև պետք չի, ոչ էլ հոլովակ, ոչ թռուցիկ բաժանել։ Ով վերջինը մնում է պայքարում, ավտոմատ դառնում է նախագահ։ Հանճարեղա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր հրաժարվեց առաջիկա նախագահական ընտրություններում ընտրապայքարից հանել Հայաստանի գործող նախագահ, նախագահի թեկնածու Սերժ Սարգսյանին։ Հանձնաժողովը մերժեց Սերժ Սարգսյանի գրանցումն անվավեր ճանաչելու նախագահի թեկնածու Անդրեաս Ղուկասյանի դիմումը, որից հետո Ղուկասյանը հայտարարեց հունվարի 21-ից անժամկետ հացադուլ սկսելու մասին։ Ով է տեսել մարդ այս խաշի սեզոնորով անժամկետ հացադուլ հայտարարի։ Բացի դրանից, այստեղ միանգամից երկու խնդիր է առաջանում։ Նախ Ռաֆի Հովանեսյանը կարող է դատի տալ խեղինական իրավունքները խախտելու համար, երկրորդն էլ իշխանությունները կարող է չտենալու տան հացադուլը, ուտես ձեր առողջությունը անիմաստ վնասեք։ Պարոն Ղուկասյանը աչքիս այդ պահը հասկացել է, ու իր հացադուլը ուղում է ոչ թե իշխանություններին, այլ ավելի շատ ՀՀԿ-ից։ Ղուկասյանն ասաց, որ անկախ ԿՀ որոշումից անելու է այնպես, ինչպես ծրագրել էր հունվարի 21-ին, նախագահի թեկնածուն հայտարարելու է անժամկետ հացադուլ և կդադարեցնի, երբ արձագանքեն միջազգային դիտորդներն ու կազմակերպությունները։ Կդադարեցնի միայն այն պայմանով, եթե միջազգային դիտորդները ասացին իրենց առաջարկությունը։ Չորրորդ գլուխը կպավ։ Ինչ չորրորդ գլուխ։ Դե ՀՀԿ-ենք հացադուլի մասին ոնց էլի մի ամբողջ գլուխ կգրեն։ Պարոն Ղուկասյանը բողոքում է, որ ՀՀԿ-ն ունի անարդար առավելություն, որ կարողացել է ուզածի պես փոխել ընտրական օրենսգիրքը, ցանկացած ընտրապայքար անհավասար է լինելու։ Բա հենց դրա համար էլ ստեղծվել են ընտրությունները, որ մարդ գնա դրա մասին բարձրաձայնի, համոզի ժողովրդին իր հետևից տանի։ Դե կամ էլ կարելի է հացադուլ հայտարել, միջև միատել քո օկտին օրենքը չխախտեն։ Դե չէ էլի, բայց երկու մինուսը պլյուս է տալիս։ Հա Վազգեն, տղեկ, ուզում եմ մի շաբաթով գնամ Ամերիկա, վիզա չեն խփում, ասում եմ չբռնեմ, հացադուլ հայտարարեմ։ Չէ, լավ էլի Վազգեն, հիմա էլ դու։ Հա, բայց ի՞նչ կա դրա մեջ։ Դե եթե սենց գնամ, մարդիկը սկսեն հացադուլ հայտարարել, որովհետև եղանակը վատն է, կամ ասենք Հայաստանը ծով չունի։ Հա, բայց իմս ուրիշ պա, հա, վիզա որ չեն տալիս, բացառվում ա գնամ, չէ։ Է, դե դու էլ Մեքսիկայով փորձի, ազգի կեսը տենց անում, սաղ պտի սովորասնե։ Կարծում ես կթողեն։ Որ լավ մեքսիկացու տեղ դնես քեզ, շատ հնարավոր է։ Հելը մի րոպե։ Yo soy Vasgueño González, tengo la camisa negra, Jennifer López es muy sexual, bésame mucho. Vasguen, Vasguen. Vasguen ջան, քո դեպքում ճիշտը հացադուլն է երևի։ Եվ այսպես այսօր մեր հյուրն է ՀՀԿ ԺՄԻԿ դիտորդական խմբի ներկայացուցիչ Ֆիլիպ Աշկունցը։ Hello Mr. Աշկունց and thank you for being our guest. Hello, hello. Բայց ապա ես հայ եմ։ Հա, բա էս բառը դեպքում։ Դե եվրոպացիներ հետ եմ ուղղակի տալի առնում, տենց ավելի լավ է իրար հասկանալը։ Հասկանալը։ Լավ, պարոն Աշկունցը, որն է ամենամեծ մարտահրավերը Հայաստանում ընտրությունների դիտարկելիս։ Օրապահիկը, Նարեկ ջան, ահագին իջացրել են օրապահիկը դիտորդների, մենք ակնկալում ենք 900 եվրո օրական, բայց ընդամենը 850 եվրո են մեզ տալու այս անգամ, դե դրանից հետո արի ու ինչ-որ զեկույց գրի կամ ինչ-որ դիտորդություն արա։ Նույնպես զեկույցը դեռ պատրաստ չի։
ձերես առնում, մեզ ինչի տեղ ես դնում, ԵՀԿ-ն դատապարտում է, պլագիատը, կրկնությունը, մենք ամեն անգամ զեկույցը թարմ ինչ-որ դերաններ ենք մեջ մտցնում, շահկապեր ենք տեղերով փոխում, ստորակետաբանը նենց ենք անում, որ Google-ով հնարավոր չի լինի գտնել հինը, նորը խառնել, եւ ընդհանրապես մեր Samsung-ը արդեն 2 օր է դրա վրա գլուխը ջարդում։ Եպես Samsung-ը ով է։ Samsung-ը էս մեր տղենա։ ԵՀԿ-ի ժամի դիտորդական առաքելությունը հույս ունի, որ Հայաստանում փետրվարի 18-ին կայանալիք նախագահական ընտրությունները բարեհաջող ընթացք կունենան։ Հենց ինչ համովն է Ֆրանսու Երեք օր արդեն աշխատում այդ զեկույցի վրա։ Հետո տեսեք ինչ թույն ֆոնտ են կունենալու մենք։ Միուպես շասեցիք Samsung, ինչ Ֆրանսուա։ Այնչ տարբերություն, կարևորը որ ֆոնտը նորը կլինի, կարևորը որ զեկույցը լավը կլինի, ու սենց տղեկ են աշխատում։ Հասկանալի է։ Լավ, Փաստորեն բացառում եք, որ ընտրությունների ժամանակ հնարավոր են կեղծիքներ։ Վայ, որ նայում եք Android դեմքին չեք զգում, որ ապահով ձեռքերում են ընտրությունները։ Ուրեմն ինչ լավն է։ Android Այդ հերիքաններից կպնեք, ավելի կարևոր բաներ կան, ընտրություններ, տեխնացուներ, էպոսագետ, օրապահիկը, հլի չգիտեն, Գառնի Գեղարդ մեզ տանելու ես անգամ թե չէ։ Լավ, լավ, հանգստացեք։ Ձեր նախորդ պատվիրակության ղեկավարը այս գեղեցիկ կինն էր, չէ՞։ Ռադմիլա Շեկերինսկան։ We are interested in the process and not in the election results։ Հա, Ռադմիլա Շեկերինսկան, մեր լավագույն դիտորդներից մեկ։ Լավ, իսկ այս տարի դիտորդության ղեկավարը ինչու այս տատիկը։ We do not compare elections. Դա ինչ որ պատժամիջոց է։ Այո, նաև պատժամիջոց է, մենք ամեն ինչին հետևում ենք։ Եթե ես անգամ ինչ որ խնդիրներ ունի, մյուս անգամ պատվիրակությունը կարող է ղեկավարի ընդհանրապես Վինսենտը։ Ո՞վ։ Դե ժելիպտերը ինչ տարբերություն, հələ ուրիշ խնդիրներ կան, հələ մենք չգիտենք ընդհանրապես մեզ Գառնի Գեղարդ տանելու են ես անգամ, թե չէ։ Հա, լավ, սպանեցիք, մի բան կանենք ձեր Գառնի Գեղարդը։ Ժողովուրդ, կարաս դիտորդներին Գառնի Գեղարդ տանես։ Ես չեմ կարա, գդիպեմ, փրշտուբեմ։ Բայց դες կդ լավ է։ Բազմին ասեք էլի։ Բազմին ջան, Գառնի Գեղարդը պետ տանել իակենս, կարաս դու տանես։ Յո, Շակերինսկայան կա։ Չէ։ Ստեսություն ձեզ։ Լավ, դե ես ուսում եմ ամեն ինչ շատ լավ կգնա, թե ընտրությունների հարցում, թե ձեր սարսափելի փոքր օրապահիկի հարցում հաջողություն։ Շնորհակալություն, ուզում եմ նաև ասել, որ մեր զեկույցները Ֆրանսուայի ստորագրությամբ կարող եք արդեն ձեռք բերել մեր գրասենյակի զանգարեք կամ մոտեցեք անձամբ։ Մի հատ հարց տամ, էլի զուտ մեր մեջ, այս տարի քանի քայլ առաջա լինելու։ Ահա, ես անգամ պստեն կարողա Շեկերինսկան էլ գա։ Շաբաթվա այլ իրադարձությունների մասին համառոտ։ Այս նոր բանը։ Ադրբեջանը պատրաստում է այս տարի արգելել Ծիրանի վաճառքը, պատճառաբանելով, որ Ծիրանը կամ լատիներեն Բրունուս արմենիական թաքնված հայկական քարոշչություն է։ Վրյուսովի ուսանողուհին տեղադրեց լինգվո ծրագիրը եւ ընկճախտի մեջ ընկավ։ Սաղ բարերը գիտի, ես ինչի պիտի 4 տարի սովորեմ, եթե կակոյտը ծրագիր մի վարկյանում ամեն ինչ թարգմանում է։ Նենց բարեր գիտի, որ սկի դրանց հայրենը չգիտեմ։ 4 տարի անիմաստ ջուր ընկավ։ Կրթության եւ գիտության նախարարությունն ու Սփյուռքի նախարարությունը չեն կարող որոշել, որ նոր առարկան մտցնել դպրոցներ սեպտեմբերի 1-ից։ Լոս Անջելոսաբանություն թե Մոսկվայա գիտություն։ Սուպերմարկետների ցանցի տնորենը կոչի անում բնակչությանը զերծ մնալ հացադուլներից։ Հիմա հացադուլ պիտի անեն։ Մի քիչ էլ մտածեք սուպերմարկետի տնորենների մասին։ Բավոճի սուպերմարկետների ցանցերի տնորենների մասին։ Ասենք հիմա ես ո՞նց պիտի նայեմ իմ աղջկա աչքերի մեջ ու ասեմ, «Չէ, Մուկիկ ջան, ոչ մի Bentley, որտեվ ինչ-որ մարտիկ որոշել են հացադուլ անեն»։ Հարևանները շարունակում են բամբասել 5 տարի առաջ խելքը գլուխը ավակած երիտասարդի մասին։ Երևան ժամանեց ԵԽԽՎ դիտորդական խումբը, որը մրցելու է ՀՀԿ-ի հետ ոսկե դիտորդ մրցանակի համար։ ԵԽԽՎ դիտորդները արդեն հասցրել են մտահոգություն հայտնել, որ արտերկրում գտնվող քաղաքացիները չեն քվեարկում ընտրություններին, որ տեխնաստորը մի տեսակ քիչ են։ Քվեարկությունից 1 ամիս առաջ հանրությունը ունի ոչ բավարար հետաքրքրվածություն, ոչ էլ վստահություն ընտրական գործընթացի նկատմամբ։ Դիտորդական առաքելության գնահատմամբ դա լուրջ մտահոգության առարկա է, հատկապես հաշվի առնելով, որ հիմնական քաղաքական կուսակցությունը որոնցից ակնկալվում էր տեխնացուների առաջադրում, որոշել են չանել դա ընտրությունների ընթացքի նկատմամբ իրենց վստահության պակասի պատճառով։ Այդ որոշումը սահմանափակել է քվեարկողների ընտրությունը։ Այդ մենք ընտրություն չունենք, քաղաքական գործիչ, գրող, բանաստեղծ, երկհանց, սցենարիստ, ուսադեր միայն Պարուհայրիկյանն է։ Լավ, լավ, հասկացանք։
ԵԽԽՎ դիտորդները նաև կտրուկ քայլեր են արել ընտրակաշարքները վերացնելու ուղղությամբ։ Իհարկե մենք դեմ ենք ընտրակաշարքին, մեզ էլ են հասել դրա մասին խոսակցությունները։ Հարցը քննարկել ենք ոստիկանության ներկայացուցիչների հետ, որպեսզի քայլեր ձեռնարկվեն այդ ուղղությամբ։ Հուսանք, որ դա ելևս չի կրկնվի։ Չէ, եթե քննարկել եք ոստիկանության հետ, ուրեմն էլ հաստատ չի կրկնվի։ Բայց մեր մոտ ժողովրդի մի մասը բողոքում է ոչ թե նրանից, որ ընտրակաշարքներ կան, այլ որ այդքան էլ լավ ընտրակաշարք չեն։ Արդեն բազարի խոսակցությունը բամբաներ կա հերախոսել բերես բաժնից հերախոսել արդեն ռազմի սաղինը խարաբալում տվել է մեկենա ես տվել եք չէ ես գործուր եմ դրացել ես իրան հետ տվի իրան հետ իրան հերախոս վերցրել եք իրան հետ տվի ես ինձ ասում ուրամայլա ես էլ եմ տվել ուրա այդ հերախոսը ոյ օտավե ժամատեր չելավ խարաբելա վրաս փչածա հանրությունը պահանջում է ավելի որակյալ ընտրակաշարք պահանջում եմ լավ էլ անում եմ ժողովուրդ բայց ես ուզում եմ հավատալ որ դու հիմնականում չես վերցնում ընտրակաշարք Հարցը ստեղ վերցնել չվերցնելը չի, հասկացի, ստեղ հարցը վերաբերմունքն է։ Գոնե ասենք iPhone 5 բերեին, նվիրեին, ու վատագույն դեպքում iPhone 4-ս է։ Ժողովուրդ էս ինչեր ես ասում, ուզում ես ասել, որ iPhone 10 կվերցնեիր, հա։ Դե չէ, իհարկե, ես այդ ժողովուրդը չեմ վերցնի, բայց ախր այդ չինական հեռախոսներն է, որ բերում բաժանում են, սիրուն չի, Nokia, Samsung, iPhone։ Ժողովի Samsung-ն է լավ, թե iPhone-ը։ Դե ճիշտ ասած երկուսն էլ փչացող են, բայց այ Nokia-ն մինչև հիմա աշխատում Ահա ես գործեր ունեմ էլի գնամ Տագնապային լուր ունենք այսօր հարգելի օրստայտողներ Տանից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել մի խոսքով դիտեք ինքներդ Ամանորյա ցնցությունը եւ խանդավառությունը ցավոք շրջանցեցին Հայաստանի ամենախոցելի խավերից մեկին՝ Հայաստանի Հանրապետության ինտելիգենցիային։ Ռուդոլֆ Գեղամիչը սովորականի պես դեկտեմբերի 31-ին վերադառնում էր տուն, երբ հանկարծ նկատեց, որ Գնացել էի Dalma Garden Mall, ուրեմն նոր տարվա առևտրի համար, նոր միրոպը հենց խանութ էի գնացել։ Ինչ դա միրադեմ պամոյի չկատ, կրելես, փոքրի կախպանոց է, էլի էլիտար, գեղեցիկ ամեն ինչ։ Եվ ուրեմն, բայց դա չի կարևորը, կարևորը այն է, որ վերադառնալուց որ տեսա, որ ինչ որ ավազակներ, ավազակային հարցակում են գործել տան վրա ու նայեք մեր տունը ինչ են արել, նայեք մեր ինտելիգենցիայի տունը ինչ են արել։ Ռուդոլֆ Գեղամիչը հրաժարվում էր հավատալ, որ ինչ որ մեկի մտքով կարող էր անցնել նման անմարդկային։ Մենք ոչ թե պատուն ենք այդտեղ, այն պատը, բրիզենտը կպած է այդտեղ, հետո մի քիչ տենում ես այն քարերը, մի քիչ շաղ են տված, ախր սենս չէ։ Սեղանն էլ չկա։ Սեղանն էլ չկա, այո, այո, սեղան չկա ու ինչ ջուր է հոսում, ի՞նչ է։ Այդ մոլիբդենն գտել կողքը տղաները փոչանբարիկ, մանկի փոչանբարիկ։ Հասկանալի է։ Բայց դա չի եկան, մենք հասկանում ենք ամենաթանկն են տալ, ամենաթանկը։ Ջաջ Վիտալիկին։ Թե շետքերով օպերատիվ լրագրողական հետաքննությունը ցույց տվեց, որ Ձյաց Վիտալիկը տան մեջ չէր։ Ինչը հաստատեց այն վարկածը, որ նրան առևանգել են։ Իսկ ինչ որ ճուզողներ կամ թշնամիներ ունե՞ք։ Не думаю, знаєш, разве что քյարթա մայնքը, բայց իրենք էլ ինչի՞ պիտի տանեն։ Դժվար պատրաստական, չնայած ով գիտի։ Պաշտոնապես ուզում եմ ասել, որ քյարթա մայնքը որևէ առնչություն այս միջադեպի հետ չունի։ Որևէ ապացույց կամ ալիբի ունեք, որ չունեք առնչություն։ Ունենք։ Որն է այդ ապացույցը։ Որը սարև։ Բարզա, իսկ չեք մրսում sense կարճատևով։ Դու չի ախպես, դե սաղին մենք ենք մարզանում։ Քյարթամայքից կասկածը մի անգամից անվեց եւ Ռուդոլֆ Գեղամիչը հայացքը ուղեց Ձյաց Վիտալիկի մյուս ցանոթներին։ Վերջանկան նոր տարուց առաջ ենք տեսել։ Բայց նորմալ է, չէ՞, դուխը տեղ հա դու։ Նորը նորմալ է, Ձյաց Վիտալիկ։ Տղաները գուցե ինչ-որ զացեպիչկա ունենական տես մի։ Մենք էլ կոպես էս մանտրաշ ենք, շատ կուզնայինք օգնել Ռուդոլֆ Գեղամիչ ջան։ Հաջողություն ձեզ։ Հարցերի բազմությունը եւ պատասխանների բացակայությունը Ռուդոլֆ Գեղամիչին գցեցին աննախադեպ ընկճախտի մեջ։ Մի րոպե, ախր այս տեքստը ես եմ կարդում։ Հավայ, խնդիր չկա, Դավիթ ջան, շարունակեք։ Հարցերի բազմությունը եւ պատասխանների բացակայությունը Ռուդոլֆ Գեղամիչին գցեցին աննախադեպ ընկճախտի մեջ։ Ալո։ Ալո։ Շամշաննա։ Ռուդոլֆ Գեղամիչին մի հատ տվեք էլ հեռախոսը։ Հա, մի րոպե։ Մի րոպե, ձեզ Ռուդիկ, ձեզ հեռախոսի մոտ։ Ну кто это? Ինչի՞ համ այն ձեզ զանգում եթե ինձ են ուզում։ Չեմ ուզում կոպիտ թվալ, բայց դուք հեռախոս չունեք։
Действительно, да. А кто это? Гагик наш Амшан. Асмата эрекуционер уни. Виталики Масин? Айо. Да, Гагик, слушаю, Гагик. Зац Виталики Масин эрекуцион унем. Пас гэлхан цасэм, эти эрахоси банчи. Пэти хандипэнк. Եթե ունեք տեղեկություններ ձյաձ Վիտալիկի մասին, ուղարկեք մեզ Twitter-ով։ Ինչի՞ հենց Twitter-ով։ Դե շատ ինտելիգենտ ու քչախոս սոցիալական ցանցավ։ Ձյաձ Վիտալիկը տենց կուզեր։ Իսկ հաղորդման վերջում առաջարկում ենք դիտել եղանակի տեսությունը։ Հա, սա նոր բան է, հուսով ենք օգտակար կլինի։ Եղանակի տեսությունը կներկայացնի ցոլակ ցիկլոնյանը։ Բարև ձեզ, եղանակի տեսությունն է։ Այսօր դուրս եկա տնից, մի տեսա գնաց սառնություն զգացի, այդտեղ ձմեռը շատ խիստ է, էլի վсё տքի։ Հա, ու մրսել եմ։ Տաքսիստին էլ հազար անգամ ասացի, փեջերը միացրեք վարորդ, չմիացրեց, անտեսեց ինձ։ Ցոլակ դա մեզ հետաքրքիր չի, ներկայացրեք թե ինչ եղանակ է սպասում Հայաստանի մարզերում։ Հա, այս տաքսիստի պատմությունը վերջացնեմ ու կասեմ եղանակի մասին։ Ուրեմն ինչ պարզվեց, որ ինքը տաքսիստը աշխատել էր սյուրպրիզ Ռուսաստանում։ Հետո ինչ պարզվեց, որ սյուրպրիզ նորից Ռուսաստանում գործել է, վատացել էին ու հետ եկել Հայաստան ստիպված տաքսու շոֆեր աշխատել։ Ցոլակ, լավ, լավ, ներկայացնում եմ։ Արագածոտնում ցուրտ, Շիրակում ցուրտ, Գեղարքունիքում ցուրտ։ Ցուրտը մի խոսքով ձմեռը էլ ուրիշ եղանակ պետք է լինի, դու Արցախում բնականաբար միշտ լավ եղանակա, Երևանում էլ դե միալ արեք պատուհանից, նայեք, դա էլ ես պետք է ասեմ, չեմ հասկանում։ Գեոմագնիսական դաշտը կայուն սպասում են մանրմուններ տեղումներ։ Հայ, տաքսիստը ամեն մանր չուններ, ճիշտ է։ Ցոլակ, վերջացրեք ձեր մեմուարները, պատմեք Եվրոպայի եղանակի մասին, հաղորդումը փակեք։ Էլի դուք ձեր Եվրոպայով այդ մեկ ընդհանրապես չեմ հասկանում, ինչ կապ ունի Եվրոպայի եղանակը, ո՞ւմ է այդ պետք։ Դե մարդիկ կան, որ վաղը պատրաստվում են մեկնել եվրոպական որևէ քաղաք, օրինակ Փարիզ։ Հա, փաստորեն ես այդ 10-20 հոգու համար պետք է ամբողջ երկրի ժամանակը խլեմ, որ ինչա թե ասեմ, Փարիզում +4 է, հա? Այսինքն որ իմանան +6 է, այդ տոմսերը տանելու են հետ տան ու չգնան Փարիզ, որտեղա ձեր առողջ դատելու կարողությունը, գոհեգաներ։ Կարծում եմ անիմաստ է շարունակելը, իսկ ձեզ ժողովուրդ ջան խորհուրդ եմ տալիս եղանակը ճշտել Հայ Հիդրոմետից։ Մեզ հետ էր ցոլակ ցիկլոնյանը, շնորհակալություն։ 21-րդ դարն ինտերնետից օգտվեք։ Այսքան էր Արմ Կոմեդին, իսկ վաղը Արմ Կոմեդի հյուրանոցում կլինի սոցիալիստ, ինչ որտեղ նաև ստալինիստ Ռոբերտ Ահարոնյանը, ում հետ կխոսենք SSSR 2-ից։ Իսկ հիմա դիտեք վիդեո բոցը, քանի SSSR-ը չի վերադարձել։ Բալդավաճի տվես տրակտոր գյուղին։ Դավաց եկա հետ տարանը։ Ինչի՞։ Եկա տարան տրակտորը բերին, նոր ցույց տվեն ժողովրդի տարան։ Oh, that shark, babe, has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my teeth, the baby, and he keeps them out of sight. Es ինձ, ես ընտրակաշարքա, iPhone-ը, iPhone-ը թե iPhone, iPhone, iPhone X. My phone? Ես կտանես կոխես։ Ես ընտրակաշարք չեմ վերցնում։